Այն գումարը, որ կլինիկայի բժիշկները հավաքել էին, այդ մանիտորները գնել ենք նոր եւ վերել ենք այստեղ, այստեղի ուրեմն հիվանդանոցի համար։ Այս մանիտորները, որոնք մեզ օգնություն են տվել, որի համար շատ շնորհակալ ենք, լինելու է այս նոր պալատայում մեր, որը էլ նույնպես թույլ է տալու մեզ շուրջօրյա հասկանալ հիվանդի վիճակը։ Ունենք այս պահին բացի սրանից ներկայումս թվով 5 կարդիոմանիտոր մեր բաժանմունքում։ Ես երկուսի հետ միասին կլինի 7, որի համար շատ ուրախ ենք։